Հաղորդուն ամարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես մանկական ներկայացումների հանրապետական փառատոնի մեկնարկը տրված է։ Լորին եւ վսան մասն չի մնում այս իրադարձությունից։ Վանաձորում հանդիսատեսին են ներկայացել խորիոգրաֆիայի պետական թատրոնի ներկայացուցիչները Չիպոլինո պարային ներկայացմամբ, իսկ մանրամասները տեսանյութում են։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնում Մշջանի Ռոդարի ստեղծագործության խորեոգրաֆիայի պետական թատրոնը հանդես եկավ Չիպոլինո պարային երաժշտական ներկայացմամբ։ Այն նվիրված էր երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրվան։ Խորեոգրաֆիայի պետական թատրոնի տնօրեն Գայանե Կարապետյանը նշեց, որ բեմադրությունը հետաքրքիր լուծումներով է և քանի որ այն ցուցադրվելու է ամենապահանջկոտ հանդիսատեսին, ապա դերասանները ջանք ու եռան չեն խնայել իրենց կերպարները հնարավորինս լավ ներկայացնելու համար։ Շատ հետաքրքիր է, որտեվ ցանկացած փոքրիկ կարծում եմ Չիպոլինոն պիտի որ իմանա, արդեն նյութին ծանոթեն, թե ինչպես ենք ներկայացրել, այդ արդեն ներկայացման ժամանակ փոքրիկները կտեսնեն ու կարծում եմ, որ գով պիտի մնա ներկայացումից, որտեվ հայց ներկայացման ձևաչափը հատուկ արված է փոքրիկների համար։ Իսկ ահա հեքիաթի հերոս Չիպոլինոյի կերպարը ներկայացնող Կարապետ Քարաջայանը նշեց, որ շատ է աշխատել կերպարը իր մեջ կերտելու համար։ Հավելեց նաև, որ Չիպոլինոյի դերը բեմականացման հիմքն է և ամեն ինչ կախված է նրանից։ Եթե դերասանը հետ մնաց տեմպից, ապա բեմադրությունը կարելի ասել ծախողվել է։ Դերը արդարության սիմվոլ է, ինքը արդարության դեմ պայքարող, չարի դեմ պայքարող արդար մանուկ, որը ուզում է իր ապագան փայլուն տեսնի։ Ներկայացման ընթացքում փոքրիկ հանդիսատես ականատես եղավ, թե ինչպես է Չիպոլինոն արդարությամբ հաղթում չար ու խաբեբաս սինյոր Պոմիդորին և ինչպես միշտ բարին հաղթեց չարին։ Ներկայացումից տպավորված մանուկները շատ էին հավանել այն, իսկ թե հերոսներից ում էին ամենաշատը հավանել երեխաները, պարզեցինք հենց իրենցից։ Պամիդորի, Չիպոլինոյի, ես շատ հավանեցի Չիպոլինոյին։ Ինչ շատ դուր եկավ թատրոնը և ամենից շատ դուր եկավ Չիպոլինոն։ Շատ շատ լավն էր։ Հաճելի էր, ուրախալի էր, որ հիշեցին մեր Չիպոլինոն։ Առաջի հերթին այսօրվա մեր բարդ իրավիճակում խաղաղություն, միայն խաղաղություն, երջանիկ մանկություն, անամպ մանկություն, մեր սահմաններին խաղաղություն, կարծում եմ, որ այն ինչ որ մենք կորցրեցինք, այն ինչ որ մեր երիտասարդները տվեցին, հանուն մանուկների վաղվա օրվան, թող այսօրվանից սկսած, մանուկների օրը լինի անամպ, երջանիկ, միշտ հպարտանան իրենց հայրենիքի անվտանգության։ Անհոգ մանկություն, ժպիտներ, թե իրենց մանկությունը հեքիաթային լինի, ոչ մի դառոր չունենան, մեր երկրին խաղաղություն լինի, որպեսզի մեր փոքրիկները պայծառ ու հուսալի երկրում մեծանան, ապահով երկրում։ Միջոցառման ավարտին Լոռու մարզպետ Արթուն Ալբանդյանի կողմից նորակալագիր հանձնվեց խորեոգրաֆիայի պետական թատրոնին երեխաների պաշտպանության միջազգային օրվան նվիրված մանկական ներկայացումների հանրապետական փառատոնին մասնակցելու համար։ Փառատոնը կտևի մինչև հունիսի 8-ը։ Բաշամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Վանաձորի քաղաքապետարանի ծրագրերի և արտաքին հարաբերությունների բաժինն ամփոփել է աշխատանքները, խոսվել է հերանեկարներից ու պատմվել գործառույթների մասին։ Առավել մանրամասն տեսանյութում։ Վանաձորի քաղաքապետարանի ծրագրերի և արտաքին հարաբերությունների բաժինը բաղկացած է 6 աշխատակցից։ Բաժինը ղեկավարում է Լիլիա Դավթյանը։ Բաժինն իրականացնում է մի շարք գործառույթներ, որոնցից առաջին և գլխավորը համայնքի քառամյա զարգացման ծրագրի կազմումն ու դրա հետագա հսկողության իրականացումն է։ Դիմի մասին օրենքում փոփոխություններից ի վեր պարտադիր կերպով ամեն տարի բաժինը հաշվետվություն է ներկայացնում ավականուն քառամյա ծրագրում նախատեսված և իրականացված ծրագրերի վերաբերյալ։ Այս տարի ավականյուն նիստին եղավ առաջին անգամ եղավ քառամյա ծրագրի հաշվետվությունը, որտեղ ներկայացվեց այն ծրագրերը, որոնք նախատեսվել և կատարվել են, և այն ծրագրերը, որոնք նախատեսվել և չէին կատարվել, հիմնականում ինչի պատճառով չէին կատարվել։
Ծրագրերի բաժնի երկրորդ հիմնական գործառույթը միջազգային կազմակերպությունների քույր քաղաքների հետ համագործակցությունն է, ինչպես նաև դիվանագիտական հարաբերությունների ձևավորումը այլ քաղաքների հետ։ Լավագույն գործընկերային հարաբերությունների օրինակ է Աջարիայի Բաթումի և Վանաձոր քաղաքների միջև ձևավորված կապը։ Համագործակցությունը կայանում է ոչ միայն պաշտոնական այցերով, այլ նաև մշակութային ու սպորտային նախաձեռնությունների միջոցով։ Ինչպես գիտեք, Աջարիայի Բաթումում, Բաթում քաղաքում տեղի ունեցավ Հորովել ամռանը, տեղի ունեցավ Հորովել համույթի համերգը, Աջարիայի մինի ֆուտբոլի թիմը 15 թվականին եկավ Վանաձոր և կազմակերպվեց մրցույթ, իհարկե ընկերական մրցույթ մեր Վանաձորի մինի ֆուտբոլի թիմի հետ 2015 թվականին կապված Եղեռնի հարյուրամյակի միջոցառումների հետ Վանաձորի քաղաքապետը իր նախաձեռնությամբ Աջարիայի Բաթում քաղաքում տեղադրեց երկու խաչքար, նվիրված հայ-վրացական հայ-աջարական բարեկամության և Եղեռնի միջոցառումների հարյուրամյակին նվիրված խաչքար տեղադրեց։ Վանաձորի քույր քաղաքների շրջանակն ընդգրկում է Ֆրանսիայի Բանյո, ԱՄՆ-ի Փասադենա, Ռուսաստանի Դաշնության Կիսլավոցկ, Պալտոլսկ, Չինաստանի Ցյուչժոու և Բելարուսի Վիտեբսկ քաղաքները։ 2016-ի համագործակցության հեռանկարները կրկին տանում են դեպի Ռուսաստանի Դաշնություն։ Արդեն պատրաստվում ենք սկզնական տարբերակով համագործակցության նախնական ուղիները մշակված է, սակայն համագործակցությունը հուսով ենք, որ կսկսվի 16 թվականի հուլիս ամսից։ Նախաձեռնությունը եղել է Լիպեցկ քաղաքի կողմից և Ռուսաստան Հայաստանի դեսպանության կողմից։ Մարզպետանը, Լոռու մարզպետանը առաջարկել է Վանաձոր քաղաքը, մենք մեծ հաջիքով համաձայնվել ենք, որովհետև Լիպեցկը ինչ որ տեղ նման է նաև իր արդյունավետ հաբերությունով քաղաքով նման է Վանաձոր քաղաքին և հուսով ենք, որ կլինի ակտիվ համագործակցություն։ Հուլիս ամսին նախատեսվում է այց Լիպեցկ քաղաք, որտեղ և այդ մանրամասը, այդ հարցերը կքննարկվեն։ 2015 թվականին բաժնի կողմից իրականացվել են Վանաձորի քաղաքապետարանի տիմին վերապահված լիազորությունների շրջանակներում հանրաքվեի կազմակերպման ընտրական տեղամասերի կենտրոնների ձևավորման դրանց գույքով ապահովելու աշխատանքները։ Ծրագրերի և արտաքին հարաբերությունների բաժնի կողմից է իրականացվում նաև քաղաքապետարանի պաշտոնական կայքեջի Վանաձոր AM կայքի վերագործարկումն ու սպասարկումը։ 2007 թվականից ունեցել ենք Վանաձոր AM կայքեջ, սակայն 2014 թվականի կառավարության որոշումից հետո, երբ եղավ ստանդարտացումներ, ինչ պետք է նախատեսվի կայք էջերում, համայնքապետարանների կայք էջերում, ամբողջովին վերափոխվեց կայք էջը և բավականին ժամանակակից և հագեցած ունենք կայք էջ։ Կայք էջի սպասարկումը կատարվում է մեր կողմից, նյութերի տեղադրումը կատարվում է մեր բաժնի կողմից։ Խոսելով բաժնի կողմից իրականացված ծավալուն ծրագրերի մասին, Վանաձորի քաղաքապետարանի ծրագրերի և արտաքին հարաբերությունների բաժնի ղեկավար Լիլիա Դավթյանը նշեց դրանցից մի քանիսը, այդ թվում Counterpart International կազմակերպության հետ համատեղ Վանաձորի 5-րդ նուհի կարողությունների զարգացում, շուրջ 60 նստարանների տեղադրում և ավականու նիստերի դահլիճի վերանորոգում։ Եռակողմ ծրագրի շրջանակներում այլ քաղաքապետարանի, Save the Children-ի և զբաղվածության կենտրոնի համատեղ ջանքերով ստեղծվել ու մինչ օրս գործում է Նեցուկ համայնքային ոչառասպարային կազմակերպությունը։ Իդեպ այն նաև մասնակցում է Մագիր ավագույն գործելակերպի ծրագրերի մրցույթին և անցել է երկրորդ փուլ։ Հաջորդ ծրագիրը, որ ուզում եմ ներկայացնել, դա Գերմանիայի Լյուդվիգսհաֆեն քաղաք այցի հետագա ընթացքում ՋԱԶ կազմակերպության կողմից մշակված ծրագիրն է, աղտոտված տարածքների կադաստր, որը շարունակվում է ծրագիրը։ Տարածքային կառավարման նախարարի և փոխվարչապետի որոշմամբ 2013 թվականից ի վեր համայնքներում ծրագրերի և արտաքին հարաբերությունների բաժնի կողմից կազմվում և վարվում են համայնքային բազաները։ Դրանք ներառում են բնակչության կազմը, գործազրկության մակարդակը, կոմունալ ունեցվածքը, իրագործված ծրագրերն ու կատարված աշխատանքները և ամեն տարի ներկայացվում են մարզպետարաններ։ Բազաները իրանք իրանցից բավականին խորը ինֆորմացիա է ներկայացնում, որը հետագայում նաև օգտագործվում է համայնքի հաշվետվությունների մեջ, այսինքն անգամ նշվում է ինչքան գույքահարկ, բյուջեներ, քարամյա ծրագրի հաշվետվություններ, ինչքան բուհերում ուսանողներ ունենք, դպրոցներում, մանկապարտեզներում, հաշվետվություն ամբողջ համայնքի մակարդակով, ինչքան գազաֆիկացված տարածքներ ունենք, ջրամատակարարման, էլեկտրաէներգիայի ոլորտում աշխատողներ։ Բացի նշվածը, բաժինն ամեն տարի ներկայացնում է պետական բյուջեից նպատակային հատկացումների ծրագրեր, որոնք տրվում են ավականու քննարկմանը սուբվենցիաների ստացման համար։
Այս տարի ներկայացրել ենք Հալաբյան և գործարանային կամուշների վերանորոգման ծրագրերը և ծանրամարտի դպրոցի վերանորոգման ծրագրերը։ Ծրագրերի առումով ասեմ, որ ունենք բավականին գրված, պատրաստ ծրագրեր, հաշվարկված ծրագրեր, սակայն չունենք ներդրողներ։ Ծրագրեր ունենք, որոնք արդեն ներկայացած են բավականին կազմակերպությունների, սակայն արդյունքները դեռ բարձ չեն։ Լիլիա Դավթյանը հավելեց նաև, որ վերենհանվել համայնքային խնդիրները գերակայողություններով կազմվել են ծրագրեր, ֆինանսավորման համար ներկայացվել Լոռու մարզպետարան, միջազգային կազմակերպություններ և այլն։ Քաղաքապետան Լոռու մարզպետարանը CICP-ն և ՀԵԿ-ն հանդիսանում են համագործակցող կողմեր, ՀԵԿ-ի գործունեության արդյունքները բավականին տեսանելի եղավ, որովհետև նրանք աշխատանքի տոնավաճառը, որ կազմակերպել էին հրապարակում, դա նույն քաղաքապետարանի գործունեության արդյունքն էր, մասնակցել ենք և նրանց գնահատման ծրագրերի գնահատմանը և վերլուծություններին, ծրագրերի վերլուծություններին։ Օրինակ CISP-ի հետ մենք ունենք մշակած և ներկայացած ծրագիր, որը էլի սպասում ենք արդյունքներին, պատասխաններին։ Քանի որ տարին նոր է սկսվել, մենք այս տարի ենք այդ բոլոր ծրագրերը ներկայացրել, ունենք նաև Գերմանիայի դեսպանատուն ներկայացած երկու ծրագիր, որի արդյունքներին էլի սպասում ենք, հույս ունենք, որ դրական կնի, որովհետև շատ լավ և համայնքի համար դրական արդյունքներով ծրագիր կլինի։ Բաժնի կողմից կառավարվում են բնակչության ռեգիստրը, քաղաքապետերի համաձայնագրին վերաբերող գործընթացները, ներդրված և մշակման փուլում գտնվող առցանց ծրագիրը, որը կոչված է արդիականացնելու էլեկտրոնային փաստաթղթաշրջանառությունը։ Շուտով այդ ծրագրի միջոցով մեր համակաղաքացիներն անգամ արտերկրից հնարավորություն կունենան տեղեկանալ գույքահարկի ու հողի հարկի մասին, ինչպես նաև կկարողանան առցանց վճարումներ կատարել։ Քաղաքացիներին օգնելու հարցով դիմումները ավելի արագ և ակտուալ են հասնում հասցեատերին և հակառակը, ինչպես նաև այս ամայնը էլեկտրոնային տարբերակով գրություններ հասնում է և նախարարություններ և մարզպետարաններ և այլ համայնքներ։ Այդ ամենը երբ տևում էր առաջ թղթային տարբերակով, պատկերացնեք, մուտք լինելուց հետո կարող էր մի քանի օր տևեր, մինչև դիմումը պատասխանվեր, ճիշտ է, օրենքով սահմանված ժամկետներից ոչ մի անգամ դուրս չէին գալիս, բայց դիմումը պատասխանվեր և հետ հասներ քաղաքացուն կամ կազմակերպությանը կամ նախարարություններին, այս ամենը հիմա կատարվում է ընդամենը մի քանի կոճակի սեղման արդյունքում, որը շատ-շատ էֆեկտիվացրել է և քաղաքապետարանի աշխատանքները և կարելի ասել խնայողությունները, թղթի խնայողության, աշխատանքի խնայողության և ամենակարևորը ժամանակի խնայողության արդյունքը։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այսում առաջարկում եմ տեղափոխվենք Ստեփանավան, այստեղ էլ ամփոփվել է ստեփանավանցի փոքրիկ մրցույթը։ Բոլոր մասնակիցները ստացել են նվերներ, մանրամասները Վաչե Մատինյանի տեսանյութում։ Փոքրիկ Արտուրիկն է ովի ժպիտով գերեզ Ստեփանավանցիներին և ոչ միայն։ Վերջինս մասնակցել է Ստեփանավանի քաղաքապետարանի լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի Facebook-յան էջի կազմակերպած Ստեփանավանցի փոքրիկը ֆոտոմրցույթին և գրավել առաջին տեղը։ Հաղթելու կապակցությամբ Արտուրիկին շնորհավորելու էր գնացել Վինի Պուխը։ Մրցույթի մյուս մասնակիցները ևս անմասն չմնացին անակնկալներից։ Ստեփանավանի քաղաքապետարանի դալիճում վերջիններս Արթուրը, Գայանեն, Վահեն, Լևոնը և Մաքսիմը եկել էին մասնակցելու ամփոփիչ միջոցառմանը։ Կազմակերպիչները նշեցին, որ մրցույթի նպատակն էր երեխաներին իրենց իրավունքների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ ինչ-որ չափով ուրախացնել։ Այդպես էլ եղավ, փոքրիկները ստացան իրենց նվերներն ու մի լավ զվարճացան։ Մրցույթի արդյունքը ճանաչելու կապակցությամբ։ Մրցույթի հաղթող արքայադուստր, արքայազն, ասպետ ու հերոս, երեխաները ստացան նաև կոչումներ։ Փոքրիկներին շնորհավորելու էր եկել նաև Սկյուռիկը, ում հետ խաղացին ու պարեցին օրվա հերոսները։ Ճիշտն ասած չէի սպասում նման անակնկալի, բոլորի շատ շնորհակալ եմ, բոլոր կազմակերպիչներից։ Բոլոր երեխաներն էլ գեղեցիկ են, շատ լավ կազմակերպած միջոցառում էր, կուզեմ, որ նման միջոցառումներ հաճախ լինի։ Չէ պատկերացնում, որ այսքան հաճելի կանցնի։ Անակնկալեր չենք սպասում, մասնակցում ենք մրցույթին, բայց չենք սպասում։ Ուրախ ենք, ճիշտ է, աղջիկը դեռ շատ փոքր է, բայց ամեն դեպքում մենք իրեն փոխարեն շատ ուրախացել ենք։ Չէի սպասում նման բան, ավելին հիմա տեղի ունեցավ։ Սա
առաջին մրցույթը չէ, որ կազմակերպվել է լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի Facebook-յան էջում։ Առաջինը կրում էր լուսանկարում Ստեփան Ավաննե խորագիրը։ Այդ մրցույթում հաղթողը ճանաչվել ազգանուշ Մկրտչյանը։ Facebook-յան էջի պատասխանատուները տեղեկացնում են, որ նմանօրինակ մրցույթներ էլի են լինելու։ Քաղաքապետ Միքայել Ղարակեշյանի, քաղաքապետարանի ողջ անձնակազմի անունից բոլոր փոքրիկներին մաղթում եմ անհոգ մանկություն, առողջություն և այնպիսի բարձր տրամադրություն, ինչպիսին այսօր ունեին մեր փոքրիկները մեր հաշկի տակ։ Այս ամենի նպատակն է, որպեսզի համացանցում ևս հնարավորինս շատ մարդ իրազեկվի Ստեփան Ավանում տեղի ունեցած իրադարձությունների մասին։ Փաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ստեփան Ավան։ Այսքանն էինք նախատեսել այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։